սիրում ու ընկերներնել եմ սիրում, դրա համար եկել եմ այսօր։ Մեր քաղաքում կոնկրետ շատ քիչ են նման իրադարձություններ, կարելի ասել չկա իրանք առաջիններին։ Էսի արդեն տալիս է ոնց որ նոր ուժ, նոր աշխատանքների, նոր երկրի վրա աշխատելու համար։ Այստեղ բոլորին համախմբել է Սերա Ռոքի հանդեպ, նույնիսկ նախկինում միայն ժողովրդական երգեր կատարող Մեներկչին։ Շատ մեծ անցում կատարվեց շոու երգից մինչև ռոք։ Սիրում եմ երգել, կապ չունի ինչ երգեմ։ Խմբի երաժշտական կրթություն ունեցող մյուս անդամը բասկիթարիստն է, իսկ վարսավիրին և սպորտմենին օգնում են լավ լսողությունն ու ամենօրյա պարապմունքները։ Տվյալ երաժշտությունը մինչև չվերջացնենք իր ավարտը չունենա, զրասած չեն բաժանում դրվան։ Motor Speed, այսպես կոչվում է Արմավիրի միակ ռոք խումբը, ու թեև հետաքրքրությունը ռոքի հանդեպ այստեղ մեծ չէ, նորաստեղծ խումբը վստահ է, որ իրեն կհաջողվի նվաճել լսարան։ Անահիտ Դարփինյան, Նայիրի Մանվելյան, Արմավիրի MNN հեռուստաընկերություն, նոր ալիքի համար։